Նոր առանձնատամբակում հարդարման վերջին աշխատանքներն են ընթանում, դարպասն են ներկում, նորակառուցման խոհանոցում էլ աշխույժ եռուզեռը, Գոքորյան ամուսինները պատրաստում են սեղան գցել ու տոնել բնակարանամոտը, հյուրեր էլ ունեն։ Բազմազավակ ընտանիքին շնորհավորելու են եկել Հայաստան համահայկական հիմնադրամի Արցախյան ծրագրերի պատասխանատուներն ու շրջվարչակազմի ներկայացուցիչները։ Ես չէի պատկերացնում, որ այդ հին այդ փլատակների միջից դուրս գայի։ Ես չգիտեմ, շատ կողիմ, շատ շնորհակալ եմ մեր շինարարներից, բոլորից, այն փոքրիկ մասնակցություն ունեցող շինարարներից էլ, բոլորից, մինչև վերջ, շատ շնորհակալ եմ, մեր գյուղապետից, որ այդ մարդկանց բերեց, ցույց տվեց իմ տունը, որ եկան կառուցեցին։ Գոքորյան ամուսիններն արդեն 10-րդ տարին է, ինչ հաստատվել են Ուրգավանում, ազատագրված հայերի հողը շնացնողներից մեկն են։ Մեր հողն է, պետք է պահենք, թե չէ, ոչ ենք թողա։ Շատ ընդդիր տարածք է, լավ է, վատ չէ, էլի։ Դե սովորականի պես աշխատում ենք, ապրում ենք։ Ուրգավանում տարիներ շարունակ Ահարոն Գոքորյանն իր բազմաշունչ ընտանիքով ապրում էր աներոշ տանը, սեփական կտոր ունենալը երազանք էր ամուսինների համար։ Տունը չէր, փլված տուններ, պադվալային մաս էինք ապրում, հների սաղ կորավ, իսկական հայկական տուն դառավ։ Բարեկամների հետ ապրելը կենցաղային տարրական պայմաններ չունենալն արդեն անցյալում է բազմազավակ այս ընտանիքի համար։ Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից 5 եւ ավելի երեխա ունեցողների համար կառուցված առանձնատները բաղկացած են 4 սենյակից, ունեն խոհանոց ուսանողություն, որոնք էլ համապատասխանում են ժամանակակից չափանիշներին։ Ի դեպ, շահգործման են հանձնում ամբողջովին կահավորված ապահովված տաք եւ սառը ջրով։ Ամեն ինչ կա, ՄՄՆ-ում է, դու աշխատես, ստեղծես, պահես։ Տնկառուցապատումը ֆինանսավորել է Հայաստան համահայկական հիմնադրամի նվիրատուներից Ջերի Թրփանջյանը։ Գոքորյանների առանձնատունն իր արտաքին տեսքով տարբերվում է, ասում են դա արդեն շինարարների մոտեցումն է, գեղեցիկ ու հետաքրքիր է ստացվել հայկական ոճով։ Բազմազավակների բնակարանները կառուցում են այս ոճով, այս նախագծով, չափսերը ես նկատի ունեմ, ծավալները։ Ու շատ գեղեցիկ ոճ է, ու իհարկե ոչ բոլորն է այս արտաքին ֆասադների դիզայն նույնը լինում, նայած շինարարը ինչ ոճ ընտրում է։ Առանձնատան կառուցապատումն իրականացրել է Զանգեզուր շինարարական ընկերությունը, պատասխանատուններն են վստահեցնում, ոչինչ չեն խնայել ամուր օջախ հիմնելու գործում, ասում են դա կարող է վկայել հենց տանտերը, Ահարոնը շինարարների հետ հավասար ջանք է թափել իր տան շինարարության մեջ։ Մեկ տարվա ընթացքում ավարտել ենք շենքը, շենքը կառուցել է Զանգեզուր ՍՊ-ն, լրիվ հիմնովին, հիմքերից սկսած մինչև վերջ։ Նու կատարել ենք Գորիսյան ոճով, տարբերվում է մնացած շենքերից, բազալտ քարով, կտրովի դարձերով։ Շենքը կառուցված է լրիվ իր համապատասխան ամրություններով, ամեն ինչ նորմալ է։ Հաշվի առնելով բազմազավակ ընտանիքներին օժանդակելու կարևորությունը, Հայաստան համահայկական հիմնադրամը ձեռնարկել է մի ծրագիր, որի նպատակն է տներով ապահովել 5 եւ ավելի երեխա ունեցող ընտանիքներին, որթե գրած ծրագիրը շարունակական է լինելու, որի ուղղությամբ մեծ ներդրում ունի նաեւ մեր պետությունը։ Նաեւ շինանյութերի հատկացման ծրագիրն է շարունակական։ Մենք համարյա թե հեսա վերջացնում ենք թերի մասը, որ բնակարանները պիտի տանիքները մանավան պիտի հրանորոգվեն, և շարունակական է արդեն մնացած բնակիչներին, որոնք որ բազմազավակ չեն։ Գենադի Երեմյան, Բենիկ Ղարախանյան, օր